Տղա ջան, քոնը թաղում էր, ցավակցում եմ։ Հարսանիք։ Դե ուրեմն շնորհավորում եմ։ Ինչ եք խանգարում, չեք տեսնում, խոսում ենք։ Կուլտուրա ունեցեք։ Աղջիկ ջան, խնդրում եմ չվիրավորել բաժանորդ հանգուցյալին, փեսացուին։ Մի խոսքով, ոնց պայմանավորվեցինք, կգաք էդ օրը ամեն ինչ բարձր մակարդակով կանենք։ Եթե էստեղ չլինեմ, կողքի շինանյութի խանութում հարցրեք։ Հաջողություն։ Եղավ, շնորհակալություն։ Տեր հայր ջան, եկել եմ քեզանից խորհուրդ հարցնեմ։ Ուզում եմ պսակվեմ։ Պսակվի։ Բայց այդ աղջիկը շատ գեշ ա։ Մի պսակվի։ Բայց իր պապան շատ հարուստ ա։ Պսակվի։ Բայց այդ աղջկա քիթը շատ մեծ ա։ Դե չէ, դե մի պսակվի։ Բայց աղջկա հայրը ասել ա, որ աղջկաս հետ պսակվես, քեզ լավ գործի կդնեն։ Պսակվի։ Բայց այդ աղջկա վրից վատ հոտ ա գալի։ Մի պսակվի։ Բայց իր պապան մյուս տարի դեպուտատ ա ընտրվելու։ Պսակվի։ Բայց իր հակառակորդը հանրապետական ա։ Մի պսակվի։ Բայց ասեց, ընտրվի չընտրվի, իրանց տունը իմ անունով ա անելու։ Պսակվի։ Հա, բայց մի պսակվի։ Տեր հայր, ես եկել եմ ձեզ այն խորհուրդ եմ հարցնում, ես էլ ձեռքն եմ պաչում, սենց իջնում եմ, հելնում եմ, իսկ դուք ասում եք՝ պսակվի, պսակվի, մի պսակվի, մի պսակվի, մի պսակվի, պսակվի, այդ նորմալ խորհուրդ եք հասկանա։ Տղա ջան, դու գնա մուսուլման դարի։ Ինչի՞։ Որ էդ աս մոլի գլուխը հարթուկես։